Emmanuel Macron-ի եւ Charles Michel-ի միջնորդությամբ 8 հայրազմանքերին հայրենիք վերադարձան։ Շնորհակալ եմ մեր դիվանագետներուն եւ զինվորականներուն Մակրոնի արձագանքը հայրազմանքերիներու վերադարձին։ Իրանը կպապակի ամրապնդել եւ ընդլայնել Հայաստանի հետ երկկողմ եւ դարաձաշրջանային համագործակցությունը Աբդուլահյան։ Առանց Ռուսաստանի հետ երկխոսության գարելի չէ իրավիճակը կարգավորել միջազգային ասպարեզի մեջ Մակրոն։ Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդեն Իսրայելի վարչապետ Նաֆտալի Բենետի հետ հեռախոսազրույցի ադեն հայտնած է այս տարի Իսրայել այցելելու մտադրության մասին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոն Մոսկվա այցելեց Վլադիմիր Պուտինի հետ, քննարկած է Ուկրաինայի շուրջ ստեղծված ճգնաժամը։ Դոնբասի մեջ Բելարուսի բանակը գվարվի ճիշտ այնպես, ինչպես ռուսականը Լուկաշենկո։ Ստոլտենբերգ Թուրքիո նախագահին հետ քննարկած է Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը։ Հայաստանի մեջ արձանագրված է կորոնայի հիվանդության 1631 նոր դեպք, առողջացած է 2349, մահացած 11 անձ։